սիրելի պատվիրակներ եւ հյուրեր։ 2.5 տարի առաջ Հայաստանում տեղի ունեցած հեղափոխությունը բացառիկ շանս է բոլորիս համար, թե անատական, թե ազգային մակարդակում իրագործելու մեր երկար սպասված երազանքները։ Երազանքներ, որոնք կապված են ամուր եւ ինքնիշխան պետության, կայացած պետական ինստիտուտներ ունենալու եւ ժողովրդավարության լավագույն օրինակ դարձած երկրի քաղաքացի լինելու հետ։ Մեզնից շատերն այս ընթացքում հասցրին ունենալ իրենց չարտարացված ակնկալիքներ, կապված չիրացված պոտենցիալի, պատասխանատվությամբ զգալի պակասի, խոստումների չկատարման հետ։ Բայց մեր գործը լինելու է թույլ չտալ, որպեսզի նշված ոլորտներում իշխանության բաստողումների հետևանքով հոշիանա հեղափոխության պայծառ լույսը, մարի ժողովրդի հույսերն առազատ, անկախ ու ինքնիշխան Հայաստանի կառուցումը։ Պետք է անել հնարավորը անկախ դատական համակարգի կերպման ու մեղավորների արժանի պարժին հասնելու համար։ Մենք հանուն հանրապետության ժողովրդավարության պաշտպանների դաշին կուսակցությունով նոր խոսք և մշակույթ ենք բերելու հետհեղափոխական Հայաստանին, որտեղ պահանջվածը, գնահատվածն ու պարտադրվածը լինելու են միայն գործը իշխան բոլորիս պետության։ Ես պատրաստ եմ իմ մաս պատասխանատվությունը ստանձնել և իմ բոլոր հնարավորությունները ներդնել բոլորիս համար լավագույն Հայաստանը, մեր երազանքների Հայաստանը կառուցելու գործում։ Եթե համոզված եղեք, միասին անկասկած հաջողելու ենք, քանի որ մենք հաստատակամ ենք։ Շնորհակալություն։